Թող Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցին հրավիրի ազգային եկեղեցական ժողով, ասի մենք կուսակրոնությունից հրաժարվում ենք։ Որոշում է։ Ես ասում եմ, ինչ ուզում եք որոշեք։ Որոշեք, հրապարակեք եւ մեխանիզմներ դրեք, որ այդ որոշումը պահվելու է։ Չի կարող ամեն եպիսկոպոս 4-5 երեխա ունի, ենթադրենք, չգիտեմ, էլ չեմ ասում, թե ոնց կարա լինի, ասենք ինչ ենք անում, մենք ինչով ենք զբաղվում։ Եվ ես երբեք չեմ ասել, որ մերոնքականներ եւ ձերոնքականներ։ Ես ասել եմ նրանք, ովքեր ընդունում են, որ խնդիր կա եւ պետք է լուծվի, եւ նրանք, ովքեր ժխտում են։ Ես անկեղծ եմ ասում։ Եթե Գարեգին Բ-ն կամ Կտրիճ Ներսիսյանը ասի, գիտեք, հա, ընդունում եմ, խնդիր կա, բանի առանց բանի, ես այս էջը կշրջեմ, կգնամ, կնստեմ կամ կհրավիրեմ բոլորով, ընդ որում դա իմ ու իր խնդիրը չի, ժողովուրդ։ Սա մեր ազգային եւ պետական ինքնության խնդիրն է։ Էլ ինչի պտի, եւ ասում եմ, այս խոցելիությունները ինչի պտի օգտագործվի մեր պետության դեմ։ Ինչի պտի օգտագործվի։ Ինչի պտի, այսինքն պետություն պետության մեջ ոնց կարա տենց բանը լինի։ Դա բացառված է, մենք դա թույլ չենք տալու։